վայրկյան։ Ես մի քանի հարցեր էլ կամ տենց հարցեր առաջարկություններ այդ երեխաների հետ, հատկապես աշակերտների ավագ դպրոցի հետ հանդիպման ժամանակ հետաքրքիր բավականին առաջարկներ ենք ստանում։ Դրանցից մեկը վերաբերում է մասնավորապես ավարտական գուցե տարում ոստիկանության հետ համատեղ վարորդական իրավունքի քննության այդ բնականաբար ոչ գործնական հատվածը, այլ առնվազն գոնե թեստային հատվածը հարցաշարի թեկուզ վերջին կես տարում առարկա որպես ներդրվի եւ ցանկության դեպքում նաեւ ոնց որ ավարտական քննության ժամանակ հենց տեղում էլ հանձնեն քննությունները եւ արդեն իրենց ձեռքին կունենան գոնե այդ երկու քննություններից մեկի հանձնած լինելու փաստը։ Այս մասով գուցե առաջիկայում ներքին գործերի նախարարի հետ էլ քննարկենք եւ թեկուզ փուլային ընտրենք այն դպրոցները, որտեղ կլինի ցանկություն ավելի շատ աշակերտների կողմից, այդտեղ ներդնենք։ Ես այստեղ սա էի նշել, հա, մեկ էլ մեր բացման խոսքում ես էլ ասացի, որ այդ նորագույն տեխնոլոգիաներ բան, բայց նաև տեսնում եմ, որ մեր հասարակությունը երբեմն տենց ոնց որ այդ թվում նաև մենք այդ նորագույն տեխնոլոգիաներին, հա, այդ QR կոդերին, ժամանակակից մեթոդներին մի քիչ տենց բան ենք, հասկանալի պատճառներով, հա, նաև զուտ մեր էությունից ելնելով, տենց ոնց որ շատ դեպքերում այդ մեր գործունեությունը փոխարինել թվային տեխնոլոգիաներով մի քիչ ավելի բարդ է ստացվում եւ թերևս ամենակննարկված թեմաներից մեկը նոր դասագրքերում Մեսրոպ Մաշտոցի լուսանկարի հետ էր կապված։ Ինձ թվում է կարելի է այստեղ էլ քայլ-քայլ գնալ, գուցե հա, տենց խնդիր չկա, Մեսրոպ Մաշտոցի լուսանկարն էլ լինի եւ QR կոդի ավելացում լինի, կարծում եմ մեկը ինչ որ փուլի մեր նոր դասագրքերը նաև այս տեխնոլոգիաներով են գնում, հա, այսինքն լրացուցիչ, ներողություն, լրացուցիչ հարցաշարեր կամ բացատրողական նյութեր տեղադրվում են հենց QR կոդերի միջոցով, այս մասով զուտ քաղաքացիներից արձագանքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, ասեմ, որ ձեր եւ աշակերտների համատեղ առաջարկը շատ դրական եմ գնահատում, կարծում եմ, որ շատ լավ կլինի, եթե դպրոցում պատրաստվեն նաև վարորդական իրավունքի քննություններին եւ ներքին գործերի նախարարության գործընկերների կողմից նման ռեսուրսի հնարավորության պարագայում, որտեւ այստեղ կարծում եմ իրենց հետ համագործակցությունը անհրաժեշտ կլինի, մենք շատ պատրաստակամ կլինենք առնվազն ավագ դպրոցներում փորձել փորձնական սկսել, բովանդակությունը հասկանալ եւ կարծում եմ, որ մեր սովորողներն էլ ավելի հաճույքով նաև դպրոց կհաճախեն, տեսնելով, որ լրացուցիչ եւս մի բան են այդտեղ գիտելիք են ձեռք բերում, որ իրենց պետքական կլինի։ Ինչ վերաբերում է